Այստեղ դպրոցը շատ լավ է։ Մենք ամենուր գնանք լողավազան, լողան մենք, այստեղ խաղում ենք։ Իրիկ ու ճաշելից հետո գնում ենք դաշնով մեր շան ֆուտբոլ ենք խաղում։ Դու մեր առաջկա 1-2 շաբաթվա ընթացքում կարող ենք նաև աշխատանքներ ունենալ։ Կարողանան ուսուցիչները կողմնորոշվել եւ արդյունք կտա։ Առնվազն տարօրինակ է, որ դրամատագարման ծնված խնդիրներ ունեցող մարտի կենտրոնը ընդհանրապես վերջ չէր ստացել նպատակային ծրագրերի իրականացումը։ Բավարարել նշել, որ Քրիստիանի գոլիստի մեղուտայի սեզոններում ոչ միայն քաղաքներում, այլ առանձին դեպքերում նաև ցուղական համայնքներում դրամատագարման ծրագրերն են իրականացվել։ Իսկ Քրիստիանի ամենամեծ համայնքում Կապանում դեռ նոր է մշակած քայլեր անում, ինչև է Կապանի կավարտ եւ Արփիկ թաղամասերում հարցալուծում է ստացել։ Կավարտ թաղամասում նոր ջրագծերի մոնտաժման աշխատանքներն ամբողջությամբ ավարտվել են։ Ջրախողովակները հասել են մինչև տների մուտքի մոտ, մնում է, որ բնակիչները պայմանագիր կնքեն հայջրմուխ գոյուղու կապան տեղամասի հետ և ներտնային միացումներն անելուց ու ջրաչափերը տեղադրելուց հետո կունենան կանոնավոր ջրամատակարարում։ Մեզ բնական աղբյուր ունիք մեր տանը առջ, ասամ պետք չի, բայց տոշկան վերջալք բասեինից, բիդի սոչկը դնեիք, էլ չեք դրել, մեր տրանը հայացում ջուր կա, ասամ ալ ինչ ավելուխ տեները։ Լաթոքն է, մեր ջրավ մուկյուլ է, կինի բաղջոնի պենչով, բայց հիմա այդ դրածին հիմա ծանկանում է։ Հիշեցնենք, որ կավարտում մոնտաժվել է 5200 գծամետր ջրագիծ 35 միլիոն դրամ արժողությամբ։ Աշխատանքներին իրականացնող Արարատին ընկերությունը գործը շարունակում է Աշոտ Ավան թաղամասում, որտեղ մոնտաժման ենթակա 2100 գծամետր խողովակաշարի 500 գծամետրը արդեն պատրաստ է։ Դու մեր առաջկա 1-2 շաբաթվա ընթացքում կարապենք նաև աշոտավան թաղամասը ներքին վերին աշոտավաների հետ միասին առաջկա 2 շաբաթվա ընթացքում կավարտենք։ Նախագծով նախատեսում եմ մոտ 2100 գծամետր խողովակաշար։ Ընկերության աշխեք Գագիկ Գրիգորյանը վստահեցրեց, որ կատարվում է որակյալ աշխատանք։ Խողովակաշարը պաշտպանված կլինի ավազի շերտով, հետո այն կծածկվի հողով։ Ամեն ինչ կատարում է համաձայն նախագծանախաշվային փաստաթղթերի։ Խրամուղու քանդում, խրամուղու մշակում, ավազի նախապատրաստական շերտ, խողովակի տեղադրում, այնուհետև ավազի պաշտպանիչ շերտ, նոր արդեն քանդած գրունտի ետլիցք համապատասխան տեխնոլոգիա։ Այնպես որ ինչպես նախորդ անգամ ասել, համոզված եղեք, որ ջրագծի շահագործման արդյունավետությունը երաշխավորված է։ Նշենք նաև, որ Կապան քաղաքի 9 ջրային գոտիների նորոգման համար ասիական զարգացման ծրագրով հատկացվել է 320 միլիոն դրամ։ Երկրի համար շատ դժվար է միջոցներ գտնել ցուցաբերական ապահով ընտանիքների երեխաների ամառային հանգիստ կազմակերպելու համար, այդ հանդերձ որևէ ձևով փորձի ազդում հարցին լուծում տա։ Մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նաիրա Ավանեսյանը ամփոփելով ընթացիկ տարվա առաջին կիսամյակում բաժնում իրականացված գործընթացներն արձանագրեց։ Դպրոցականների 2011 թվականի ամառային հանգստի կազմակերպման միջգերատեսչական հանձնաժողովի օրերս կայացած նիստում հայտնի է դարձել, որ հանրապետության սոցիալապես անապահով, ծնողազուրկ, բազմազավակ ընտանիքների շուրջ 3000 մինչև 14 տարին լրացած երեխաների հանգիստն ամառային ճամփաներում կազմակերպելու համար այս տարի ևս պետ բյուջեից գումար է հատկացվել։ Մեկնարկը կտրվի հուլիսի 1-ից 2 հերթափոխով յուրաքանչյուրը 20 օր տևողությամբ։ Համապատասխան մարմիններին հանձնարարվել է ներկայացնել երեխաների ցուցակները, ուշադիր լինել ընտրության հարցում, որպեսզի շահառու ընտանիքների երեխաները դուրս չմնան ցուցակից։
Երեխաները կհանգստանան հանքավան, լուսաբաց եւ հասմիկ ճամփարներում։ Տեղափոխման եւ մյուս ծախսերը այս տարի եւս կիրականացվի մարզպետարանի եւ քաղաքապետարանի աջակցությամբ։ Կապանի համար 3 հատուկ կրթարանում արդեն ավանդույթ է, որ ամռանը երեխաների հանգիստը կազմակերպվում է ուսումնական հաստատությանը պատկանող ճամբարի համալիրում, իսկ տարի եւս բացառություն չէ։ 17-ամյա Արթուրը Կապանի համար 3 կրթահամալիր է եկել Նուբարաշենից։ 3 օր առաջ է եկել եւ միանգամից տեղափոխվել ճամբար, քանի որ ամառվա 3 ամիսներին կրթօջախի երեխաները հանգստանում են այստեղ։ Նա Կապան է եկել արհեստ սովորելու նպատակով։ Այ մարդու մենստե, ստե լավ է համար, որ այտեղ ստե, ստե լավ են երեխեքը, բայց ընդ է բաբշե, վատեր, ստե լավը։ Մա այտենս կսեմ ստե վեց այտեն, ցնեմ գործը, ընդ է փայտա մշակում, ընդ է փեդա։ Կճարը մտերից։ Մտերից կճարը։ 40-ից ավելի երեխաներ իրենց դպրոցական արձակուրդներին անց են կացնելու բնության այս գողտրիկ անկյունում, որտեղ նրանք կարողանում են գոնե առժամանակ կտրվել քաղաքի աղմուկից ու հաճելի հանգիստ վայելել։ Ռեժիմը կազմում են պատասխանատունները, խաղ, հանգստի ժամ, էքսկուրսիաներ, կինոդիտում։ Այստեղ դպրոցը շատ լավ է։ Մենք ամենուր գնում ենք լողավազան, լողանում ենք, այստեղ խաղում ենք, երեկոյի ճաշելուց հետո գնում ենք դաշտում, մեր շան ֆուտբոլ ենք խաղում։ Հետո բարձանում ենք կինոսենյակ, կինոյենք նայում ու քնում ենք, այդպես մեր օրը շատ արագ անցնում։ Այստեղ բանը մենք կազմակերպում ենք բան միջոցառումներ, բան գնում ենք վահնավանք, լավ տեղեր ենք գտնում։ Լավ, այստեղ գնում ենք էքսկուրսիայի, գնում ենք վանավանք, առավոտ է ֆիզիկա ենք անում, ես եմ անում, որտես գնում եմ սպորտի, թեթև ատլետիկա եմ գնում, ամեն այստեղ շատ լավ է, շատ լավ տեղ այստեղ։ Նախորդ տարվա համեմատ այս տարի բարելավվել են շենքային պայմանները։ Ընդհանուր տեսք ենք բերել, ծածկոցներն ենք փոխել, վարագույրներ ենք կախել, ավելի ենք սիրունացրել երեխաների տեղը, էլի մտակվելու, քնելու։ Ճաշատեսակները բնա այդ բանջարեղեն ավելի շատ, դարաժը մրգերը այդքան շատ չէ, բայց բանջարեղեն ավելի շատ են երեխաները օգտագործում։ Միսն ամսով ճաշնա, երեխաները շատ լավ են անցկացնում, հանգիստ են։ Բացի այն, որ երեխաները հանգստանում են, նրանց օրակարգում է նաև այցելություններ, պատմամշակութային վայրեր, ծանոթություն միջազգային արժեքներին։ Երեխաներին ավելի շուտ ու իրար հետ մնում են, եւ հաշմանդամ երեխաներ, եւ առողջ երեխաներ, քաղաքի երեխաները, ստի ավելի շատ են շփվում, որտեղ միասին են էլի մնում։ Վահանավանք է գնում, առայժմ շատ հեռու չէ, վախենում են, որտեղ խոտը չեն հարել, վտանգավոր է օծերի համար։ Այստեղ եւ ծնողազուրկ եւ հատուկ կարիքավոր երեխաներ կան, նմանատիպ հանդիպումները նպաստում են հատկապես վերջիններիս հասարակությանն ինտեգրվելուն։ Հայկերների դեպքում ամառային արձակուրդը արդեն մեկնարկած փաստ է, ապա նույնիսկ կարելի ասել մանկավարժների մասին։ Կրթության պատասխանատուները ջանում են դպրոցներում տիրող հարաբերական անդորն օգտագործել ուսուցիչների վերապատրաստման դասընթացները կազմակերպելու համար։ Չորեքշաբթի Կրթության ազգային ինստիտուտի Կապանի մասնաճյուղում կազմակերպված վերապատրաստման հերթական դասընթացին այս անգամ մասնակցում էին դասվարներն ու համակարգչային մասնագետներ։ Համացանցի ճիշտ ու արդյունավետ աշխատանքի համար մասնակիցներին հնարավորություն է տրվում հասցնել ժամանակին նոր տեղեկություններով թարմացնել իրենց դպրոցների կայքեջերը, ուսուցիչներին և աշակերտներին տրամադրել կրթության ոլորտին վերաբերող տեղեկատվություն։ Սեմինարը նախատեսված է ներկայացնել կտակի գործունեությունը, Արմեդու կրթական ֆորումը, կրթական պորտալը, Կրթության ազգային ինստիտուտի նոր վեբկայքը, որտեղ կհսկայական ինֆորմացիա, հսկայական գրադարան էլեկտրոնային, ու որպեսզի ուսուցիչները, տնօրենը եւ աշակերտները կարողանան օգտվել այդ նյութերից։ Դասընթացի մասնակիցները կարևորում են համացանցի առկայությունը դպրոցներում, քանի որ այն համարվում է ժամանակակից տեղեկատվության աղբյուր։ Շատ լավ կլինի, եթե բոլոր դպրոցները ունենան, մանավանդ գյուղական դպրոցները ունենան ինտերնետ կապ, ցավոք մենք չունենք, հույս ունենանք ապագայում ստանանք այդ կապը, լավ կլինի, բոլոր նորություններին տեղյակ կլինենք, ինֆորմացված կլինենք։ Դասվարները մեծ դեր ունեն աճող սերնդի դաստիարակության և զարգացման գործում, ուստի անհրաժեշտ է, որպեսզի նրանք նույնպես պարբերաբար ծանոթանան կրթական նորարարություններին։ Դավիթ Բեկի միջնակարգ դպրոցի դասվար Ռամելա Դանելյանը վստահեցնում է, որ նմանատիպ դասընթացները իսկապես նպաստում են իրենց գիտելիքների համալրմանը։ 6-օրյա դասընթացը ավելի լավ, ավելի ճիշտ կկարողանան ուսուցիչները կողմնորոշվել և արդյունք կտա։
թեկուզ մենք դա գիտենք, բայց ավելի լավ կխորացնենք եւ կսկսենք օգտագործել, որովհետեւ դեռ լիարժեք չենք օգտագործում։ Դե իսկ դասընթացի մասնակիցներից պահանջվում է միայն ուշադրությամբ հետևել վերապատրաստողների հորդորներին ու հաղորդած նորություններին, որպեսզի կարողանան այդ նոր գիտելիքները ներդնել իրենց ուսումնական գործընթացում։ Եթերում ցույց տալիս եմ ընկերության կապանքի մասին։